Այս պահին դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում ուսումնասիրվում է ազգային ժողովի պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների 6 պատգամավորի պատկանող գույքի ծագման օրինականությունը։ Այդ մասին լուրերին հայտնեցին դատախազությունից։ Զուգահեռ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների պատգամավորների մեծ մասը 26 պատգամավոր նոյեմբերի 23-ին դիմել է Սահմանադրական դատարան։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը հակասահմանադրական ճանաչելու հայցով, թե ինչ հիմնավորմամբ են դիմել Սահմանադրական դատարան Արցինի պատասխան եւ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցություններից արձագանքեցին, երբ Սահմանադրական դատարանն ընդունի վարույթը, այդ ժամանակ միայն կմեկնաբանեն։ Գործը գտնվում է նախնական ուսումնասիրության փուլում, եւ նախնական ուսումնասիրության փուլը երկարաձգվել է մինչեւ փետրվարի 15-ը։ Փետրվարի 15-ից հետո հնարավոր է չի բացառում, չեմ կարող բացառել, որ գործի նախնական ուսումնասիրությունը եւս որոշակի ժամկետով հետաձգվի, բնականաբար այդ երկարաձգումը պայմանված է գործի բարդությունից։ Նշում է, օրենքը թույլ է տալիս ուսումնասիրության համար 6 ամիս ունեն, այսինքն մինչև մայիսի 23-ը։ Առանձին բացառիկ դեպքերում կարող է եւս 3 ամիս ավելացվել։ Մանրամասնում է, ոչ թե օրենքի որոշակի դրույթների, այլ ամբողջ օրենքի համար է դիմումը, ինչով էլ պայմանավորված է աշխատանքի մեծ ծավալը։ 2020 թվականի ապրիլին ընդունված օրենքը համապատասխանում է միջազգային բոլոր պարտավորություններին։ Արդարադատության նախարարությունից նշում են, այն նաեւ Մայկի կոնվենցիայի, Վարշավայի կոնվենցիայի պահանջներից է բխում։ Մեր ստացած միջազգային պարտավորությունները չեն կարող հակասել մեր սահմանադրությանը։ Դրվել է նախագիծը հանրային քննարկման, բացի այդ նախագծի վրա աշխատել են միջազգային փորձագետներ, օրինակի նախագիծը ուղարկվել էր կարծիքի միջազգային կառույցներին, փորձագետներին, եւ այդ տեսանկյունից լովին համապատասխանում են միջազգային պարտավորություններին, համաձայնագրերին եւ ավելին, տնտեսական համագործակցության զարգացման կազմակերպության եւ ՖԱՏՎ-ի կոմիտեի տված հանձնարարականներում ընդհակառակը շեշտադրվում եւ հորդորվում էր Հայաստանի Հանրապետությանը ունենալ առանց միջազգային դատավճռի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մեխանիզմ։ Ոչ թե անձի, այլ ապօրինի գույքի դեմ ուղված ինստիտուտ է, մանրամասնում է Գաբուզյանը, հանցագործությունների կանխարգելում, իրավունքների վերականգնում եւ վնասների փոխհատուցում սրանք օրենքի հիմնական ուղղություններն են։ Դրա նպատակը ցույց տալն է, որ անօրինական եղանակով ստացած գույքը չի կարող պատկանել անձի սեփականության իրավունքով եւ այն ենթակա է վերադարձման պետությանը եւ պետք է օգտագործվի հանրօգուտ նպատակներով։ Այսպիսի օրենք գոյություն ունի Նիդերլանդներում, Իտալիայում, Իռլանդիայում, Բուլղարիայում, բոլոր երկրներում հաջողել են, նախարարությունում վստահ են, Հայաստանում էլ կհաջողեն, արդյունքներն ավելի շոշափելի կլինեն 2-3 տարվա ընթացքում։ Այս պահին ապօրինի գույքի բռնագանձման գործերով դատարանը կալանք է դրել մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաների եւ նրանց մերձավորների գույքի վրա, բավարարելով դատախազության միջնորդությունը։ Կալանքը կիրառվել է որպես ապօրինի գույքի բռնագանձման հայցի ապահովման միջոց։ Մասնավորապես գլխավոր դատախազությունն ուսումնասիրել է պաշտպանության նախկին նախարար ազգային ժողովի պատգամավոր Սեյրան Օհանյանի, նրա կնոջ Ռուզաննա Խաչատրյանի, նրան առնչվող անձի Ժակ Ֆովոյի, Սերժ Սարգսյանի Թիկնազորի նախկին պետ Վաչական Ղազարյանի, նրա կնոջ դստեր Որթու, Սերժ Սարգսյանի եղբոր հետախուզման մեջ գտնվող Լևոն Սարգսյանի, նրա դստեր Որթու, Պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ ազգային ժողովի նախկին նախագահ Գալուս Սահակյանի Որթու, Արման Սահակյանի ձեռք բերած գույքի օրինականությունը։ Թե խոսքը մասնավորապես որ գույքի մասին է, դատախազությունը չի մանրամասնում։ Ապօրինի գույքի բռնագանձման վերաբերյալ արդեն իսկ 3 գործ ուղարկվել է դատարան, որոնք առնչվում են նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին ու նրա մերձավորներին, ԱԱՑ նախկին բարձրաստիճան պաշտոնյա Սերո Փարությունյանին եւ նրա մերձավորներին, բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանին։ Դատախազությունից նշեցին, այս պահին մոտ 300 գործ է ուսումնասիրման փուլում։ Իրինամ Կրչյան, Դավիթ Մաչկալյան, Վաչակամ Պետրոսյան, Լուրեր։